Նախ ուզում եի ասել, կերած խմածները տանուշ լինի։ Վարվարենքի թիմի հետ որոշեցինք, որ աշնանը հարսանիք անենք եւ մեր զույգը իրական զույգ էր, առաջարկ արեցինք, որ այդ օրը իրենք կան իրենց հարսանիքը նշեն։ Դա բեկումնային կետ էր տղամարդու համար, երբ որ ինքը ամուսնանում էր, այլևս ինքը մեծերի հետ էր նստում, նիստուկածանում, այլևս որոշակի բաներ, որպես չամուսնացած երիտասարդ տղամարդ ինքը կարող էր անել, երիտասարդական ակումբներում լիներ, մասնակցեր տարբեր process-ների, ամուսնությունից հետո դա փոխվում էր իր կյանքը լրիվ։ Հայրիկ Մուրադյանի 120-ամյակն է եւ ունենք մեծ նախագիծ։ Ինչ հավես բաներ եք մտածել երեխաների համար, որով հետաքրքրված կլինեն նաեւ մայրիկները։ Հանրային ռադիոյի եթերում Արարատյան հայրապետական թեմի ինքնություն հաղորդումն է, բարև ձեզ, ես Նոեմին եմ։ Սիրելի ունկնդիրներ, այսօր հետաքրքիր մի քանի թեմաներ ենք արծարծելու ինքնության տաղավարում, որը հիմնականում ուղղված կլինի երեխաներին, այնպես որ սիրելի մայրիկներ, տատիկներ եւ մանկավարժներ ձեր ուշադրությունն են հրավիրում այսօր, որովհետեւ իսկապես բավականին հետաքրքիր, երաժշտական ու շատ հայկական բովանդակություն է ստեղծվել, որը շուտով կհանձնվի ձեր օգտագործմանը եւ մեր երեխաները հնարավորություն կունենան իրենց ականջը լցնելու հայկականով եւ իրենց բերանով հնչեցնելու հայկական երաժշտություն, բայց մինչ ես կբացեմ փակագծերը, նախ ներկայացնեմ իմ հյուրին։ Այսօր տաղավարում ես կրկին սիրով հրավիրել եմ Կորյուն Դավթյանին, ով մշակութային հանգույցի հիմնադիր տնօրենն է։ Բարև ձեզ։ Ողջույն։ Նախ ուզում եի ասել, կերած խմածները տանուշ լինի։ Շնորհակալություն։ Որովհետև վերջերս Սոլակում տենց մի մեծ հրաշք հարսանիք կազմակերպեցիք, հանրային հարսանիք կազմակերպեցիք։ Նախ եկեք հարսանիքից խոսենք, հետո գնանք մայրիկներին խոստացած այդ մանկական ծրագրի գաղտնիքները բացահայտելուն։ Այդ ինչ հարսանիք էի կարել Սոլակում։ Նախ շնորհակալություն, որ դարձյալ հյուրընկալել եք տաղավարում։ Եվ ես շատ ուրախ եմ գտնվել, համ զրուցել, համ կիսվել մեր նախագծերի, ծրագրերի եւ արդեն կայացած գործերի մասին։ Սոլակի հարսանիքը դե երևի գաղտնիք չեմ լինի ասած, որ հայկական հարսանեկան ծեսը շատ ընդգրկուն, լայն եւ ի ուրախություն մեզ շատ պահպանված ժառանգություն է։ Ու վարվարենքի թիմի հետ որոշեցինք, որ աշնանը հարսանիք անենք եւ մեր զույգը իրական զույգ էր, առաջարկ արեցինք, որ այդ օրը իրենք կան իրենց հարսանիքը նշեն, փառատոնի ֆորմատ ունեինք, փորձեցինք այնտեղ բոլոր ծեսերը, որոնք որ տեղի են ունեցել Փեսայի տանը, Հարսի տանը եւ հետո արդեն միասնական ինչ որ ֆորմատով ներկայացնենք, ուսուցանենք, ծրագրի առաջին հատվածում ուսուցանում էինք, ցույց էինք տալիս երգերը, իհարկե դե ծաղկաքաղ էր արված, պատմական Հայաստանի տարբեր շրջաններում խիստ տարբեր են եղել ծեսերը, ընդհանուր առանցքը նույնն է եղել, արժեքները նույնն են եղել, բայց երաժշտական, պարային եւ այդ սիմվոլների ու այսպես ասած աքսեսուարների բազան խիստ տարբեր է եւ փորձել ենք այդպես տարբեր տեղերից ամենահամով պատառիկները համադրել, որպեսզի կարողանանք այդ ֆորմատի մեջ ներկայացնենք ու նպատակն այն է, որ նախ հանրայնացնենք այդ ժառանգությունը եւ ոնց որ օրինակ ցույց տանք, որ կարելի է ժամանակակից կյանքում այդ արժեքները չեն փոխվել եւ դրանց հետ կապված ժառանգությունը ադապտացնել եւ նույն գեղարվեստական բարձրությամբ, գեղարվեստական հարստությամբ նշել այսօրվա հարսանիքը եւս ներկաները ըստ երևույթին տեսան ինչպես է դա հնարավոր եւ արդեն կկարողանան որոշել իրենց հարսանիքների համար ուզում են այդպես նշել թե ոչ։ Ամբողջը տեսագրել եք։ Այո, մենք համագործակցում էինք Մոնկերեկ կազմակերպության հետ, ովքեր ծրագրի
լուսաբանման եւ նկարահանման գործընկերն էին եւ ես հույս ունեմ, որ շուտով կունենան գեղեցիկ ֆիլմ։ Շատ եմ սպասում այդ ֆիլմին, որովհետեւ մի բան է, որ մի քանի 100 մարդ գալիս է հենց տեղում փառատոնի տեսքով եւ իրական հարսանիքին մասնակցում է, բայց մեկ այլ բան է, երբ որ դա կդառնա արդեն մեդիա բովանդակություն եւ որպես ուսուցման հնարավորություն նայել, սովորել եւ յուրացնել կդառնա արդեն շատերի համար հնարավորության աղբյուր։ Այդ շատ կարևոր ցավոք մենք մեդիա դարաշրջանում ենք ապրում եւ մեդիան պետք է ճիշտ գնահատենք։ Մենք էլ հույս ունենք, որ օգտակար կլինի եւ աստիճանաբար բոլոր գործիքակազմերը եւ բովանդակությունը կառուցում ենք մեր երաժշտական խմբերի, գործընկերների եւ այլ այսպես ասած կազմերի հետ, որ հնարավորության դեպքում կարողանանք նաեւ անհրաժեշտ սպասարկումն ապահովենք, որտեղ ահռելի ծավալ է աշխատանքների։ Ժամանակակից մարդը աշխարհիկացման այս ժամանակաշրջանում մի տեսակ մոռացել է, թե ինչի մասին է հարսանիքը։ Հնում դա անցալվում էր որպես երկու շատ կարևոր անձանց միություն, տիեզերական մասշտաբի իրադարձություն էր, որին ամեն մեկը իր ներկայությամբ մասնակցում էր եւ եթե անգամ գյուղում ինչ որ մեկը չէր մասնակցում, հարսի ճանապարհին դուրս էին գալիս, եղաններ էին փռում, չէ, տների առաջ եւ այլն, որովե կերպ մասնակից լինել տիեզերական մեծ երևույթին։ Հիմա ինչ որ մեխանիկայի է ամեն ինչը վերածվել։ Շանս ունենք մենք այս աշխարհիկացման ժամանակաշրջանում մեր մշակութային հոգևոր այդ արժեքները կանգնելու, վերածնելու։ Ես չեմ ասում, որ անպայման պիտի նույն կերպ հագնվենք այդ հարսանիքի ժամանակ, որտեղ ժամանակակից միջոցները, ժամանակակից հագուստ ուրիշ բան կարող են թելադրել, նորացնենք, թարմացնենք։ Իրականում շատ ընդգրկուն հարց է, փորձեմ ըստ երևույթին իմ կարծիքով ամենակարևորի զգալ, երկու մարդ իրար հետ երբ որ պետք է միանան եւ ընտանիք կազմեն, ըստ երևույթին ամենակարևոր խնդիրը այդտեղ հենց թե ինչ արժեքներ են իրենք այդ մարդիկ, որտեղ մնացած ամեն ինչ գալիս է այդ մարդկանց արժեքաբանական որոշման եւ այլ հարցերին օժանդակելու, գեղեցկացնելու, զարգացնելու ու դա կլինի ավանդական ֆոլկլորը, կլինի ժամանակակից ինչ-որ մի բան, ընդհանրապես լրացնելու համար է այդ երկու մարդու որոշումը, այդ երկու մարդու նպատակադրումները, թե ոնց են իրենց կյանքը կառուցելու եւ եթե հետ դառնալով թե ոնց որ ինչ ենք պատկերացնում որ ավանդական ֆոլկլորը այստեղ կարող է դեր ունենալ, քանի որ այնտեղ կարծես շատ ավելի կատարյալ, ավելի մշակված գեղարվեստական ու մասնակցային process-ներ կան, բոլորը իրենք մասնակցում էին ժամանակին, այդ հարսանիքը իրենք կատարում էին, այսպես ասած, ոչ թե ինչ որ հրավիրյալ խմբեր, մարդիկ, ու դա մի տեսակ հոգևոր ակտ էր, որ տեղի էր ունենում մասնակիցների միջև։ Հա, աղջիկը մոր հետ երգում էր, երկխոսում էր, իր բոլոր հույզերը կարողանում էր արտահայտել, տղայի ծնողները իրենց զավակի հետ ամեն օրվա մեջ ինչ որ մի խորհուրդ կար, ինչ որ մի ակտ կար, որ այդ մարդիկ իրենց ձեռամբ կատարում էին եւ ես դա համատելու համար ասում եմ, որ անհնար է դա արտապատվիրել, դա շատ նման է, որ ոնց որ ուզենաս արտապատվիրես, որ մեկը քո փոխարեն գնա մասնակցի պատարակի, հոգեվոր ակտ է, դու կամ դա անում ես ինքդ ուղիղ հաղորդակցում ես կամ չես անում եւ ամենամեծ կարևոր բանը, որ ապահովում էր ավանդական ֆոլկլորը, դա տալիս էր հնարավորություն գործիքակազմ, որ մարդիկ այդ հաղորդակցությունը ունենային, հաղորդվեին իրար հետ։ Ծնողները իրենց զավակի, ընկերները իրենց ընկերոջ, եղբայրները իրենց քրոջ, եղբոր, այս ամբողջ ժառանգությունը կա։ Եվ դրա համար է ըստ երևույթին շեշտը մեր ֆոկուսը այսպես ասած ավանդական ֆոլկլորի վրա։ Եվ հետաքրքիր բաներ կա, չէ, ժողովուրդը այնքան էր մշակել այդ ծեսը, որ նույնիսկ հաշվի էր առնված, որ աղջիկը երբ որ գնում է նոր ընտանիք, այնտեղ հոգեբանական խնդիր կարող է ունենալ, նեղված լինել, ինչ որ բանին հարմարվելու ժամանակ պետք ունենալ եւ տիկնիկ էին օրինակ տալիս այդ աղջկան, որի հետ ինքը կկիսվեր եւ ոչ թե կսկսեր ինչ որ մեկից բան բասել կամ բան, այլև այդ սոցիալական հոգեբանական խնդիրը կլուծեր։ Այսինքն իրականում տնտեսական ձևը, տեղեկատվության
ճշմարտության փոխանցման արագությունը այդ ամեն ինչը բնականաբար փոխել է կյանքը եւ հիմա մարդիկ լրիվ ուրիշ կյանքով են ապրում ու մենք խնդիր ենք տեսնում ոնց անենք որ այն շատ սիրուն ժառանգությունը կարողանանք այսօր ծառայեցնել վերջերս հաճախ ասում եմ որ պահպանությունը ինքնին նպատակ չի կարող լինել դու պահպանում ես ինչ-որ բանի համար ու մենք պետք է սկսենք հասկանալ այդ ինչի համար ենք այդ ահռելի ժառանգությունը պահպանել եւ պահպանում չէ որ դա շատ մեծ էներգիա է եւ հավաքագրումը եւ պահպանումը եւ իր շարունակական խնամքը ինչի համար ենք դա անում մենք եթե դա չի այսօր ծառայելու մեզ մեր խնդիրներին եւ վաղը եկող սերնդի ու իրենց խնդիրներին չի ծառայելու որպես գործիք հարցը նորից դառնում է ակտուալ ինչ ենք պահպանում եւ այդքան մեծ էներգիա ծախսում ու մենք մի համեստ փորձ արեցինք թե ինչպես կարող է դա ոնց որ որպես գործիք ծառայել քանի որ շատ հույզերը պետք է արտահայտված լինեն էլի ու ժողովրդական արվեստը այդ ամբողջ հնարավորությունները ստեղծել որ մարդը իր բոլոր հույզերը կարող է արտահայտել եթե գիտենա եւ մասնակցի ծեսին Դրանով արդեն կպահպանի իհարկե համ կպահպանի համ կզարգանա ընդ որում կզարգանա բնական ճանապարհով ոչ թե ինչ-որ արհեստական միջամտություններով վրան զարդեր ավելորդ ինչ-որ ավելացնելով կամ պակասեցնելով լրիվ բնական մարդը կարիքից ելնելով դա կօգտագործի եւ կադապտացնի իր կարիքին ինչը ստերեոտիպին ամենամեծ նպատակն է որ կարող է ծառայել այդ ժառանգությունը Երբեմն ասում եմ, որ ստեղծելը ավելի դյուրին է, քան դրանից հետո դա պահպանելը եւ խնամելը։ Ցավոք մենք այդ պահպանելու եւ խնամելու հարցում շատ ենք թերացել, բայց ուրախ եմ, որ կան ձեզ նման համառներ, ովքեր շարունակաբար իրենց ամենօրյա կյանքում այդ ամեն ինչի կրողն են։ Հա մենք դրանից շատ մեծ հաճույք ենք ստանում։ Զորով չենք անում, այսպես ասած, շատ սիրելի է, շատ հետաքրքիր է անդադ նոր բացահայտումներ ունենալ ու մի տեսակ տենց չգիտեմ լավ բառ կասեմ թե չէ, բայց մի տեսակ գիրք կա, այ բասա ոնց ադապտացնենք, ոնց անենք, որ այսօրվա մարդուն սա լինի հետաքրքիր, ինքը դա օգտագործի ու դրանից բավականություն ստանա։ Ոչ թե դա անի, որտեվ այ դե պապերը արել են, այ դե դա մերն է եւ այլն, այլ ինքը դա իրոք կրի, դա իրոք համարի իրենը, դա զգալով դա անի, ապրի այդ էմոցիան, որով ի սկզբանե ստեղծվել էր այդ երաժշտությունը կլինի, պարը կլինի, խոսքը կլինի, արարողակարգը կլինի։ Շատ հետաքրքիր արշավ է սկսել իդեպ սոցցանցերում մարտահրավերներ նետելով երկերի առումով եւ այլն եւ շատ ուրախացա որ դուք փորձ արեցիք ու եթե հետեւողական լինենք բոլորս նաեւ այդ բառը նորից կվերադառնա մեր կենցա խոսքը մակար բառի մասին է Ես գիտեմ մարդիկ, ովքեր ձեր ֆլեշմոբի այդ մասը նայելով սկսել էին բառարանները քրքրել, թե ինչ է մակարը նշանակում, ով է այդ մակարը, քանի մակար կարող է լինել հարսանիքում եւ այլն։ Հա, շատ հետաքրքիր կերպով են որոշել թե ով կարող է լինել ազաբը կամ մակարապետը, այսպես ասած, տարբեր բարբառներից են ըստ երևույթին, մենք նախընտրեցինք օգտագործել մակար եւ մակարապետ բառը, այնտեղ ուժային լուրջ մրցումներ են եւ օրեր են տևել, մինչեւ որ այսպես ասած արժանի եւ ամենաուժեղ չամուսնացած տղամարդը ստանձնել էր այդ դերը հարսի եւ փեսայի այդ օրվա պաշտպանության վիճակը իր վրա վերցնելով, պատասխանատվությունը իր վրա վերցնելով Այսինքն դրանք են ազապներն էին, ազապ կոչված շատ տարածված է տանումը, որը հայերեն բառ չի, այն մարդիկ էին, ովքեր որ պիտի պաշտպանեին հարսին, նաև փեսային, որովհետև փեսան զբաղված է, չէր կարող այդ պահին շատ լրջորեն հարսին պաշտպանելով խորհրդաբանական շատ լայն ընկալումներ կան, մինչև ոնց որ ազատ կյանքից դեպի բան ճանապարհող, դեպի ամուսնական ավանդաբար դա բեկումնային կետ էր տղամարդու համար, երբ որ ինքը ամուսնանում էր, այլևս ինքը մեծերի հետ էր նստում, նիստուկածանում, այլևս որոշակի բաներ, որ որպես
չամուսնացած երիտասարդ տղամարդ ինքը կարող էր անել, երիտասարդական ակումբներում լիներ, մասնակցեր տարբեր process-ների, ամուսնությունից հետո դա փոխվում էր իր կյանքը լրիվ, ինքը այլևս մեծերի հետ էր, այլևս լրիվ ուրիշ պատասխանատվության գոտիներ եւ պատասխանատվության զգացում ու բեռ ուներ իր վրա եւ դա նաեւ պատճառներից մեկն էր այդ հանդիսավորության նաեւ կան ավանդազրույցներ, որ մանավանդ վերջին շրջան, վերջին 200 տարվա երբ որ կային հարցակումներ հարսանեկան ծեսի ժամանակ ուղղակի կարային հարցակվեն, քանի որ այդ ժամանակով ինչ ուներ բերել էր նվերներ եւ այլ, այսինքն ընդհանուր հարց գողանալ մինչեւ կարար տեղի ունենար եւ տեղ դա իրոք ուժային պաշտպանության հարցեր լուծում, այսինքն որ լիներ գրող, կռվի բռնվեին եւ պաշտպանեին մարդկանց ունեցվածքը եւ հարցին։ Դրա համար իրենք զենք ունեին, այդ մակարապետը զենք ունեին, թուր, որը հիմա հարցանեկան ծեսում վերածվել է զարդարուն։ Հա, դե սիմվոլը մնացել է եւ լավ կլինի, որ գիտակցումն էլ մնա, քանի որ սա մի տարածաշրջան է, որտեղ յուրաքանչյուր սերունդ նվազագույնը 2 պատերազմ է անցնում եւ հենց հիմա էլ կարող ենք հաշվել եւ թե մեր հայրերը, թե իրենց հայրերը, թե մենք արդեն երիտասարդ հասակում 2 պատերազմ անցել ենք։ Լավ կլինի վերջինը լինի, չնայած պատերազմներից զերծ չենք լինում։ Լավ կլինի պատրաստ լինենք։ Վերջինը չի լինելու ակնհայտորեն։ Հա, այդ պատրաստ լինելը լավ բան է եւ դա պետք է թերևս սկսել մանկությունից, մանկության շրջանից մշակույթը, արժե համակարգը, մտածողությունը։ Ինչքան այդ հարցը ֆիզիկական գոնե պատրաստվածության հարցը կարողանում են լուծել ոչ ֆորմալ ձևով, այսինքն այդ ուժային խաղերը ոչ մենակ հարսանիքի ժամանակ էին կատարվում, դրանք նաև բակերում, բոլոր ծեսերի ժամանակ մրցույթներ էին լինում եւ այսօր էլ եթե դրանք կատարվեն ոնց որ լուծված կլինի ինքնըստինքյան համ ժամանցի, առողջ ապրելակերպի եւ հարակից այդ բոլոր օգտակար բաների հարցը դրանով հնարավոր կլինի լուծել։ Գիտեմ, որ դուք շատ անմիջականորեն ներգրավված եք կամ ներգրավում եք մարդկանց մանկական պատանեկան կրթության բնագավառում եւ այս ամառ մի հետաքրքիր ճամբար կազմակերպեցիք։ Խնդրում եմ մեզ բացեք այդ ինչ էիք անում այդ ճամբարում, որտեղ մենք մենակ կարճ հոլովակներով էինք տեսնում։ Այո, շատ կրթական նախագծերը դոմինանտ են կայթում եւ ռազմավարություն ունենալ չիրականացնելով կրթություն մի քիչ միամիտ բան կլինի եւ մենք քանի որ ռազմավարական նպատակներ ունենք ֆոլկլորի զարգացման իրատեղի ժամանակի պարագաները սահմանելու եւ մարդկանց ուսուցանելու որ իրենք լինեն կատարող այն ինչի մասին խոսեցինք կրթությունը մեզ մոտ առանցքային է եւ բոլոր գործիքները ֆորմալ, ոչ ֆորմալ, ինֆորմալ բոլոր ուղղություններով փորձում ենք աշխատանք իրականացնել եւ ամառային ճամբարը այդ աշխատանքներից մեկն էր մենք ունենք 7-8 տարվա փորձ թե ինչպես կարելի է մարդկանց պատահական խմբին մի քանի օրում ուսուցանել, երգել, պարել եւ տիրապետել ինքնուրույն կատարման մակարդակում տիրապետել ժողովրդական երաժշտությանը եւ արվեստին առհասարակ, այսինքն բովանդակային առումով չենք սահմանափակվում միայն հայկական ժողովրդականով, դա ըստ երևույթի բովանդակության 50%-ն է, մյուս 50%-ը համաշխարհային այլ ազգերի արվեստներ դասական արվեստ եւ բոլոր գեղեցիկ ու ստացված եւ պատմության փորձով, կյանքի փորձով ֆունդամենտալ դարձած արվեստի գլուխգործոցներն ու նմուշները փորձում ենք փոխանցել մարդկանց 8-ից 15 տարեկանների ճամբար էր, տևեց 8 օր եւ 8 օրվա ընթացքում մենք հասանք միասնական կատարման ամփոփեցինք միջոցառումը ցուցահանդես համերգով, որտեղ ճամբարի մասնակիցները իրենք թատրոն խաղացին, իրենք երգեր երգեցին, բազմաձայն ընդ որում իրենց մեջ ովքեր որ գիտեին նվագել, նվագախումբ դարձան եւ նվագակցեցին եւ առանձին կատարումներով հանդես եկան, իրենք ասեղնագործեցին իրենց համերգի շապիկները այդ օրվա ընթացքում, այո, նկարեցին եւ նկարչության ցուցահանդես ունեցան
եւ կավագործությամբ ինչ որ զարդեր, զարդաքանդակներ, կիրառական ինչ որ նյութեր ստեղծեցին եւ մենք ըստ երևույթին ֆորմատը համոզվեցինք, որ աշխատում է եւ հնարավոր է 8-9 օրում մարդկանց ծանոթացնել ընդհանուր արվեստին եւ ժողովրդական արվեստին որոշակիորեն տիրապետելու մակարդակում։ Մենք ամեն օր ունենում էինք հյուրեր, ովքեր որ վարպետ երաժիշտներ էին, հետազոտողներ էին եւ իրենք ոչ ֆորմալ միջավայրում խարույկի շուրջ պատմում էին ու կիսվում իրենց արվեստով, արվեստի մասին իրենց փիլիսոփայությամբ, իրենց մոտեցումներով եւ այնքան հետաքրքիր էր, որ մենք վախենում էինք, որ թեմաները բարդ կլինեն այդ տարիքի սաների համար, բայց ամեն բանախոս նվազագույնը 50 հարց է ստացել երեխաներից կապված փողային նվագարանների հետ վարպետ Նորայր Քարտաշյաններ կամ Թարի հետ Միքայել Ոսկանյաններ հյուր եկել երեխաներին, Հայկներ եկել հյուրեպոսի մասին խոսեց եւ ամենաշատ հարցը ըստ երևույթին իրեն ուղեցին, քանի որ շատ էինք մտածում արդյոք երեխեքի համար մաչելի կլինի նյութը թե չէ, բայց զարմանալիորեն եւ ի ուրախություն մեզ շատ հետաքրքրված էին ու ֆորմատը աշխատեց։ Հաջորդ տարի կփորձենք ավելի մեծ մասշտաբով անել։ Բայց դուք նաեւ խոստացել եք մեծերի համար ճամբար անել։ Ես դա տեսել եմ։ Մենք ուզում էինք հիմա անել հոկտեմբերին եւ աշնանային 3-4 օրվա ճամբար ունենալ մեծերի համար նույն բովանդակությամբ, սակայն Հայրիկ Մուրադյանի 120-ամյակն է եւ ունենք մեծ նախագիծ, հասկացանք, որ համատեղ երկուսը իրար հետ կթերանանք, ինչը չենք սիրում, եթե անում ենք, փորձում ենք անել մեր կարողացածի չափ մաքսիմալ լավ եւ ստիպված եղանք հրաժարվելու թե դեռ հետաձգելու էլի ագարնանը կանենք ուզում էինք աշուն ցույց տայինք նաեւ մեր մասնակիցներին ծաղկող գարուն ցույց կտանք եւ երևի թե մայիսին մենք հայտարարենք դրա մասին ու կունենանք մեծերի համար եւս Հիմա եկավ հաղորդման այն հատվածը, երբ որ ես սկզբում խոստացել եմ դիք փակագծեր բացենք, դուք արդեն անոնսը տվեցիք Հայրիկ Մուրադյանի 120-ամյակ։ Այդ ինչ հավես բաներ եք մտածել երեխաների համար, որով հետաքրքրված կլինեն նաև մայրիկները։ Այո, դե այս տարի հոբելյանական տարին է, 120 տարեկան է, 120 տարեկան կդառնար Հայրիկ Մուրադյանը։ Հայրիկ Մուրադյանի ֆենոմենի մասին անverջ կարելի է խոսել, ինչ հիշողության ինչ ահռելի ծավալ եւ ինչ հրաշք է որ նա կարողացել է այդ երգերը մտապահել, հետո գնալ գյուղերից հավաքագրել, հետո պարեր, հետո հասարակական գործունեություն, ամեն ինչի հետ պատմության խորը ուսումնասիրություն եւ պատմության գիտակեր եւ նաեւ հրաժարվել էր փափուկ հարմարավետ հարուստ կյանքից գնալու այդ ամբողջ ժառանգությունը պահպանելու համար։ Անսահման սեր ուներ ըստ երևույթին, այդպես եմ զգում, որ ինքը անսահման սիրում էր այն ամենը, ինչով որ զբաղվում էր։ Ցավոք սրտի չեմ կարողացել իրեն անձամբ տեսնել եւ երբ որ գիտակից տարիքում եմ եղել, արդեն Հայրիկ Մուրադյանը չկար ֆիզիկապես, բայց իր երգերն այնքան ապրեսնող, այնքան սիրուն, այնքան հարուստ են եւ շատ տիպիկ հայկական, գեղեցկական ֆոլկլորին հատուկ ու մենք շատ հաճախ ենք կայթում անդրադառնում Հայրիկ Մուրադյանի ժառանգությանը, թե կայթ նվագախմբում ենք կատարում, թե թակպար խումբը բոլոր կրթական ծրագրերում խորը եւ մեր սաները գիտեն Հայրիկ Մուրադյանի երգերի մի զգալի պաշար ու այս տարի որոշեցինք անդրադառնալ գրքի տեսքով նրա մանկական երգերի կամ այն երգերի, որոնք ադապտացվում են մանկական կատարման եւ լսելու համար Երևանի քաղաքապետարանը հայտարարել էր մրցույթ, զուգահեռ մենք սկսել էինք աշխատել կայթում մեր մանկական նախագծի վրա, որի անունը դրել ենք Աղվեսիկ։ Աղվեսիկը լինելու է մանկական բովանդակություն, երաժշտական, պարային, խաղարկային եւ հարակից ոլորտներում բովանդակություն ստեղծող
նախագիծ կայք է լինելու է դժվար հարց եք տալիս կայքել կլինի էջերել կլինեն YouTube-յան ալիք կլինի գուցե հետագայում զարգացնենք նաև լինեն սարքեր, սարքավորումներ ամբողջ միտքն այն է որ ստեղծվի առողջ մանկական բովանդակություն մենք նույնիսկ տենց ասույթ ունենք արդեն նախագծի համար առողջ զվարճանք ձեր փոքրիկին եւ մեր այս խմորումների եւ գործի հետ զուգահեռ սկսել էինք արդեն զարգացումը նախագծի Երևանի քաղաքապետարանը մրցույթ հայտարարեց որտեղ Հայրիկ Մուրադյանի հոբելյանական տարվա համար առաջարկում էր նախագծեր իրականացնել ու մենք դիմեցինք մի նախագծով, որի անունը դրել ենք Հայրիկն ու աղվեսիկը, որտեղ Հայրիկ Մուրադյանը 10 երգեր է պատմում իր փոքրիկներին, իր սաներին, թոռնիկներին եւ նրանք հանդիպում են աղվեսին, աղվեսը նրանց ուղեկցում է մի հրաշագործ ծառուղով, որտեղ ամեն ծառ մի երգի հիշողություն է, մի հետաքրքիր կերպով է ապրում եւ պահում ու կրում է իր մեջ հայկական երգեր արմատներից եկող եւ կլինի գրքում այդ երգերի մասին ավանդազրույցներից ձևավորված հրաշապատում հեքիաթ կամ հեքիաթիկ, այսպես ասած եւ ամեն հեքիաթի հետ կլինի հղում, որտեղից մարդիկ կգնան կլսեն այդ երգը մանկական կատարումներով եւ կկարողանան նաեւ կարաոկե տարբերակ ունենալ եւ միացնել ու երգել երգը։ Իսկ ինչ ռիթմեր են լինելու, ինչ արագությամբ ռիթմեր են դրանք։ Տարբեր են Հայրիկ Մուրադյանի լայն երգացանկից 10 երգեր են, այնտեղ կլինեն ծանոթ երգեր, կլինեն անծանոթ երգեր, Հայրիկ Մուրադյանի իմացողների համար բոլորը կլինեն ծանոթ երգեր։ Նկատի ունեմ, որ ժամանակակից աշխարհը, մեծ աշխարհը մեզ սովորեցրել է ռիթմերի արագություն, եւ երբ որ այդ ռիթմերի արագությունը չկա, մենք լրիվ ուրիշ կերպ ենք վարում, ուզում հասկանամ ժամանակակից ռիթմերին բնորոշ folk fusion ժանրում է լինելու, որտեղ եւ ավանդական գործիքներ երաժշտական կհնչեն եւ ժամանակակից գործիքներ գիտարներ, բաս-գիտար, դրամս ու կլինեն փողային հայկական, լարային հայկական հարվածայիններ, շատ հետաքրքիր սինթեզ կունենանք, ինչպես որ կայքի երաժշտական բոլոր նախագծերում ենք ունենում, ավելի մանկական ադապտացիայի բերած, այսինքն զանգակներ կհնչեն գործիքավորման մեջ եւ փորձել ենք գտնել միջինը, որ լինի լուրջ լինի պրոֆեսիոնալ արված, բոլոր գործիքավորումը եւ ձայնագրությունները մաքսիմալ պրոֆեսիոնալ են, լավագույն երաժիշտներ են հրավիրված, որ նվագեն, բայց կատարումները լինելու են մանկական ձայնով եւ ունենալու ենք կարաոկե տարբերակ։ Իսկ դրանք կկարողանան մանկական երգչախմբերը օգտագործել։ Կլինի բաց հասանելիությամբ ժամանակի մեջ մենք հիմա առաջի տպականակը որ ունենալու ենք 1000 գիրք ամբողջը փոխանցելու ենք Երևանի քաղաքապետարանի ենթակայության տակ գտնվող դպրոցների եւ մանկապարտեզներին, որից հետո մյուս տպականակները հնարավոր կլինի ձեռք բերել եւ մեդիայում չէ, թվային հարթակներում, մեր կայքում, YouTube-ում եւ նմանատիպ այլ հարթակներում կլինի երաժշտական մասը բաց հասանելիությամբ։ Լավ կլիներ նաեւ հետևեինք թե որ երաժշտական դպրոցները վերցրեցին իրենց երկացանք մտավ, իրենց համերգների ելույթների ժամանակ օգտագործեցին, որ կյանքի մեջ մտնի, էլի։ Հուսանք, մենք այդ հարցը որոշել ենք լուծել պրոֆեսիոնալ գործիքակազմ ստեղծելով, այսինքն այնքան լավ կատարենք գործիքավորումը եւ ձայնագրությունները, որ դա տարօրինակ լինի դա չօգտագործելը այսպես ասած փոքրիկ աղվեսիկները պետք ստեղծել ուղարկել երաշտական դպրոցներ որ իրենք կարողանան դա օգտագործել եւ մեզ լուր տան չէ հարսանեկան ծեսով սկսեցինք բայց հարսանիքի մեջ էլ աղվես ունեինք որը լուր էր տանում բերում չէ հա իրականում հենց այդ էլի ֆոլկլորից ենք ներշնչվել անունը աղվեսիկ դնելով շատ են մանկական եւ հարսանեկան երգերը
աղվեսի մասնակցությամբ եւ մեր ավանդազրույցները խոսքերը ժողովրդական արվեստի մեջ շատ դոմինանտ տեղ ունի աղվեսը եւ այդ պատճառով աղվեսիկ ենք դրել նախագծի անունը մենք նախնական վերջնական մեր էջերով կհայտարարենք նախնական հոկտեմբերի վերջ համերգ ենք ուզում ունենալ բաց ազատ բացօթյա տարածքում եւ բոլոր երաժշտական դպրոցներին, մանկապարտեզներին, մասնագետներին, ծնողներին բոլորին հրավիրում ենք մասնակցելու, որտեղ կներկայացնենք գիրքը, ինչպես է այն աշխատելու, ինչպես է կազմված, ինչպես կարող են օգտվել, այս ամբողջ տեղեկատվությունը այդ օրը վերջնական կունենանք եւ կտանք։ Ես առաջարկում եմ ուղղակի ձեր էջին հետևեն, կայթի էջին հետևեն եւ այնտեղ հայտարարությունը լինի, որ տեղի, վայրի, ժամի մասին ինֆորմացիան ունենան եւ անպայման սպասում ենք հաստատման քաղաքապետարանի կողմից եւ մենք վերջնական հայտարարությունը կտեղադրենք էջերում։ Ինչ շարունակություն կունենա դա։ Մենք տրամադրված ենք, որ ամեն տարի այդպես մի շրջագայություն լինի աղվեսիկի հետ, հայրիկն ու աղվեսիկը այս տարի կլինի, հաջորդ տարի կանրադառնանք մեկ այլ Հոբելյանի, որտեղ այդ Հոբելյանը կլինի աղվեսիկի հետ եւ կպատմի իր կյանքի ու գործունեության մասին, ոնց որ միաժամանակ փորձում ենք լուծել մի քանի հարց եւ երեխաների կատարողականի հետ կապված, որ իրենց փորձենք բերել կատարման եւ հետաքրքիր մոտեցմամբ հեքիաթային ժանրի մոտեցմամբ փորձենք պատմել մարդու գործունեության, փոխանցած բովանդակության մասին, օրինակ Հայրիկ Մուրադյանի գործունեությունը անverջ խոսալու թվում է թե մի մարդու կյանք է, բայց անverջ կարելի է խոսալ թե այդ գործունեությունը ինչպես է ստեղծվել, ինչքան կարևոր էր որ դա տեղի ունենար, ինչ է տվել, ինչ է շարունակում տալ եւ փորձում ենք դա երեխաներին իրենց հարմար լեզվով փոխանցել, թե ինչու է կարևոր, որ ինքը բացի իր շրջապատից նաև այլ մարդկանց մասին իմանա կարևոր բաներ, նաև ինտերակտիվ վիճակ ստեղծելով փորձում ենք երեխաների մոտ մտածական զարգացում ունել, այդ կոգնիտիվ զարգացման բերել, շարժումներ տալով, հետը պարեր տալով, որ միաժամանակ եւ երգեն եւ պարեն եւ որոշակի բովանդակություն կարողանան հիշել, մտապահել։ 10 երգ եւ 10 պար հետը եւ հեքիաթ, հա։ Պարերը մենք արդեն վիզուալի հետ կփորձենք տալ, թե ինչպես այս երգի ժամանակ գուցե չլինեն ամբողջական պարեր, այլ լինեն շարժումներ հատվածական, որպեսզի հնարավոր լինի էկրանից այն կողմ կատարել։ Այսինքն փորձելու ենք ամեն կերպ հարմարեցնել, որ մարդկանց դա լինի եւ հեշտ եւ հաճելի։ Իսկ Հայրիկ Մուրադյանը քանի որ բանը հավաքեր եւ մեր մեծ հայրենիքի տարբեր մասերից Հայաստանում հավաքվածներից էր հավաքագրում, ձայնագրում այդ երգերը, աշխարհագրական ինչ որ ընդգրկման մասին կարող ենք խոսել, ասենք վանեցիների երգեր, ալաշկերտցիների երգեր, սյունեցիների երգեր։ Ընդհանուր վասպուրական նահանգն է, այսինքն այնինչ Հայրիկ Մուրադյանը ինքը հենց որպես կրող է փոխանցել, ոչ որպես բանահավաք, հենց իր որպես կրող կատարած երգերն են, որոնք ընտրված են նաև շատ այդ գեղեցկական ֆոլկլորին, հայկական մշակույթը շատ լայն է եւ մեր հարուստ ենք եւ քաղաքային ֆոլկլորով եւ առհասարակ աշխուղական արվեստներով, այս նախագծում գեղեցկական ֆոլկլորի վրա ենք շեշտը դրել, որ sense շատ տիպական հայկական գործեր լինեն, էլի։ Գեղեցկական եք անվանում, բայց իրականում ձեր արածը դա ուրբան մշակման ենթարկել է նշանակում, քաղաքային մշակույթի բերել է նշանակում, ինչը նորմալ է բոլոր ժողովուրդների եւ բոլոր մշակույթների պարագայում։ Ստեղծում է մի տեղ, հետո ինքը դառնում քաղաքային մշակույթի անբաժան մի մասը։ Եվ դա շատ կարեւոր է, խոսքը գնում է ֆունդամենտում ինչ ունենալ, նախընտրել ենք ֆունդամենտում ունենալ գեղեցկական ֆոլկլորը։ Բայց այո, ժամանակակից դրա մեջ որովհետև կա իրականում բնության հետ կապի խնդիրը, շատ ուղիղ կապ, որովհետև ես այսօր տեսնում եմ, որ մեր երեխաները իրականում բնությունը ճանաչելու, բնությունը հասկանալու լուրջ խնդիր ունեն, բազմիցս դրա մասին խոսել եմ, իրենց համար բնության ձայներն այլևս անծանոթ են, անսովոր են եւ այլն, եւ սա առիթ կլինի վերադառնալ բնություն։ Հա, մեր այնպիսի կետին է հարցը վերաբերվում, որ տենց արդեն իմ սիրելու
մասով կարող եմ ասել, անձամբ շատ եմ սիրում գեղեցկական ֆոլկլորը հայկական, կարծում եմ, որ դա բնության ստեղծագործություն է եւ ոչ թե մարդու, եւ մարդը միայն այսպես ասած հաղորդիչն է, տրանսլյատորը, ինքը ստանում է բնությունից եւ փոխանցում, ոչ թե կատարողն է դրա, եւ շատ ժամանակ, երբ որ sense մեծ հսկա այդ ժառանգությունը դրված է, անկախ ինձանից գնում են ընտրության գեղեցկական ֆոլկլորի, քանի որ իրոք ոնց որ զգամ դրա մեջ բնության երաժշտությունը։ Ինձ համար այդ երգերը ավելի համեմատական են ծառերի, թփերի, ջրվեժների, ջրի եւ այլ բնական ֆենոմենների հետ, քան այլ երաժշտական ժանրերի եւ երաժշտական կատարումների։ Այդ պատճառով մի տեսակ բնության երգերն են դրանք եւ կատարյալ են ըստ երևույթին։ Կորոն, եկեք այսպեսի մի հատ հարցամ ձեր ներսն եմ ուզում քրքրել, երբ որ դուք էթնիկ այդ երաժշտության մեջ եք մտել եւ ամեն անգամ էթնիկ երաժշտությունը կատարում եք, ի՞նչ է կատարվում ձեր ներսում։ Տեղի ու ժամանակի պարագայից կախված տարբեր ժամանակներում տարբեր հույզեր են եւ այդտեղից է որ պատահական չի որ ասում են բոլոր հույզերը ժողովրդական ֆոլկլորում արտահայտված են։ Չունի մարդը մի հույզ, որը հնարավոր չէ ժողովրդական երգերով եւ երաժշտությամբ արտահայտել, շատ կարեւոր է տեղի ու ժամանակի պարագայի ճիշտ ընտրությունը։ Եվ հարցին եթե տենց ուղիղ պատասխանեմ, բոլոր հույզերը ապրում եմ։ Եթե նույն երգը կատարեք ձեր ասած ջրվեժի եզրին կանգնած, նույն երգը կատարեք անտառում ինչ որ ծառերի մեջ շրջափակված կամ բաց դաշտում մենավոր ծառի կողք կանգնած, նույն էմոցիաները կունենաք, թե տարբեր կլինեն նաև նույն երգի պարագայում։ Հակառակից կգայի, ինչ էմոցիաներ, որ ես կունենայի ջրվեժի կողքը կանգնած, չէ, ասենց այն որ ասում են շունչդ բացվեց։ Այ կկարողանայի ժողովրդական երգով այդ էմոցիաները հազարապատկել եւ արտահայտել։ Ինչ երգ կերքեիք ջրվեժի մոտ։ Այ չգիտեմ, ջուր կոքեր վերին սարեն։ Իսկ ինքնաճանաչողը։ Եթե զուգահեռ նաեւ տենց սիրահարված լինեի անպայման։ Կբացեք 1-2 երգի անուն կամ գաղտնիք որոնք են։ Ջուր կոքերը կա, Ջանիմանը կա, դասականները այսպես ասած Հայրիկ Մուրադյանից ամռան գիշեր, խիոխանե, այդպես, մի փուճուր պատառիկ էպոս։ Հա, ես հենց հիմա հասկացա, որ պիտի շնորհակալություն ասեմ իմ ուսուցչին, իմ առաջին դասղեկին, որովհետև մենք դեռ 80-ականների կեսերից 86-87 թվականից դրանք սովորում էինք դեռ սովետական դպրոցում։ Ցավոք շատ մասսայական չդարձավ, բայց իրականում շնորհակալություն ձեզ, որ հիմա երեխաներին հնարավորություն եք տալու նորից բնության հետ առնչվելու եւ Հայրիկ Մուրադյանին, որ միշտ տեսանյութերում շատ ենք տեսնում, ինչպես էր նա շրջապատված երեխաներով, ինչպես էր գնում գյուղեր երեխեքին հանդիպելու, ինչպես են այդ երեխաների հետ ճամփորդում։ Գրքի մեջ հենց այդ կերպարն ենք փորձել ստանալ, որ ցույց տանք այդ ամբողջ կենսուրախությունը, այդ գիտելիքների pašարը, այդ սերը, որ ինքը ուներ, մեր զգացողությամբ փորձել ենք գրքում դնել այդ երեխաների հանդեպ հոգատարությունը, ոնց էր իր գիտելիքները փոխանցում, շուտով կլինի հասանելի։ Ինչպես ասում են, հիմա ինքը երևի վերևից նայում ժպտում եւ շնորհակալություն է ասում, որ իր սկսած գործը շարունակում է, իր փոխանցած ջահը էստաֆետայով տանելու եք առաջ։ Հուսանք, հա, երևի մի օր կհանդիպենք կասի։ Շնորհակալություն շատ հետաքրքիր զրույցի համար, շատ ներշնչող ձեր գործերի համար։ Թող Աստված ձեզ ուժ ու եռանդ տա, որ զորանաք ու շարունակեք զորացնեք։ Եվ սպասում ենք հոկտեմբերի վերջին ձեր միջոցառմանը գալու, վայելելու եւ մեր տուն տանելու, որով ինչի էի ասում մայրիկներին ուշադրություն դարձրեք մեր հարցազրույցին, որովհետեւ նրանց ձեռքերում է մեր ապագան եւ ինչ որ երգեն նրանք երեխաների համար, այդպիսին էլ կդառնան երեխաները։ Եվ ինչ ջերմություն, որ այդ երգերի միջոցով փոխանցվի նրանց, այդ հույզերը ամենակարևորն են, շատ կարևոր է թե ինչ հույզեր ենք տալիս եւ առնում երեխաների հետ եւ ես էլ շատ շնորհակալ եմ
հրավերի համար, շատ հետաքրքիր զրույցի համար։ Ես իմ ունկնդիրներին եւ ակնդիրներին ուզում եմ հիշեցնել, որ այսօր ինքնության տաղավարում ես սիրով զրուցում էի Կարթ մշակութային հանգույցի հիմնադիր տնօրեն Կորուն Դավթյանի հետ։ Շնորհակալություն շատ։ Ես էլ շնորհակալ եմ։ Ինքնությունը եթերում կլինի հաջորդ շաբաթ։ Ցտեսություն։